Եվ հույսուն ենք, որ Աստծո անունով դուրս են եկել, որ կհաղթենք այս շարժում։ Դուք երիտասարդները դուրս եք եկել, բայց շատերը այս պահին իրենց առօրյայով են ապրում։ Ինչ կհորդորեք, խորհուրդ կտաք ձեր հասակակից։ Կոչ եմ անում բոլորին դուրս գալ, որովհետև այս հայրենիքը բոլորինն է, ոչ թե միայն դուրս եկած մարդկանց, որովհետև մենք ունենք Եռաբլուր, Եռաբլուրում զոհված տղաներ ունենք ու պիտի իրենց այնպես պահենք մեզ, որ իրենց թափված արյունը զուր չդառնա։ Շնորհակալ եմ սա։